Ռազմական փորձագետ Կարեն Հովանիսյանը գրում է. Հարգելի ընկերներ, Բաքվի բռնապետը սկսել է Հայաստանի Հանրապետության դեմ փաստեր հավաքելու գործընթաց։ Չի բացառվում, որ առավել ակտիվ օգտատերերը, զինվորական համազգեստներով օգտատերերը, նման բովանդակության նամակներ ստանան։ Հալած յուղի տեղ չընդունեք, սա Բաքվի բռնապետի քարոշչամեքենայի հերթական մեթոդն է, որով հետո պիտի սկսի արդարացնել, թե ինչու է հարձակվել Հայաստանի Հանրապետության վրա։ Ինձ գրող այս էջիտերը ակնհայտորեն թշնամի մի երկրի հատուկ ծառայություններից է, որոնց առջև այս պահին խնդիր է դրված ստեղծել ալիբիներ, որով կարդարացվի Բաքվի բռնապետի հայասպան քաղաքականությունը։ Նմանատիպ նամակներ ստանալու դեպքում շատ ճիշտ կլինի ոչ միայն չպատասխանել, այլ արգելափակել և դրա մասին հրապարակավ զգուշացնել ձեր ընկերներին։ Միայն այս կերպ կարող ենք ձախողել այս մեթոդը, որին լծվել է ադրբեջանական հատուկ ծառայության աշխատակիցները։ Նախկին զինվորականներ և վարձկաններ, պատկերացնում եք, թե ինչ առաջարկ են անում, ինչ հիմքեր են ուզում նախապատրաստել։ Մեծից փոքր, ոչ միայն զենք բռնել պետք է իմանա, այլ պարզապես տիրապետի մարտերի վարման հմտություններին։ Կապ չունի, թե Երևանի էլիտար շենքերից մեկում ես ապրում, թե արվարձաններից մեկի պարսպապատ առանձնատանը։ Հույսը դնել դեսպանատան վրա, հույսը դնել ռմբապաստարանի վրա, հույսը դնել օտարի վրա և ընդունել որպես փրկիչ, նշանակում է ինքնակամ գնալ մահվան դուռը։ Պայքար նախ հանուն ապրելու, հետո հայրենիքի։ Չի ավարտվել ոչինչ, ինչպես որ չավարտվեց 2016-ին, 2020-ին։ Ուժ գտնել և պայքարել գիտության զարգացմամբ, ռազմարդյունաբերությամբ, բանակով, վերջի վերջո քիմիա, ֆիզիկա, կենսաբանությամբ։ Հաղթողին երբեք ոչ մեկ չի դատում, այլ շնորհավորում են, միևնույն ժամանակ չկա բացարձակ հաղթանակ։Վերջին օրերին իմ մտահոգությունն էր, որ չլինի հեղաշրջում և չլինի այնպես, որ իշխանության գանեն մարդիկ, ովքեր ըստ էության այս ամբողջ պրոցեսի մեջ ոչ պակաս պատասխանատու են, քան գործող իշխանությունները։ Ինձ համար գոնե այդպես է։ Ես այդ խորությամբ եմ հարցին նայում։ Ինձ համար սկզբունքային հարցա, որպիսի այս խառդրության մեջ իշխանության չգան այն մարդիկ, ովքեր օգտվում են այս խառդրության մեր շոկային վիճակից, մեր ցավից, ովքեր սպասում էին այս խառդրությանը, ձեռները շփելով այս են սպասում էին։ Ոնց որ Նիկոլի իշխանության գալուց ձեռները շփելով սպասում էին, թե երբ պետի Նիկոլը հողերը տա, որ իրանք նորից դավաճան գորալով գան իշխանության, վերջի օրերին էլ շփելով սպասում էին, թե երբ պետի արհավիր կլնի, իսկ իրենց բարերով կանչը հնչի, և այդ երբ կանչը հնչի, իրանք ցույց կտան, թե ոնց են Հայաստանում իշխանապողություն անում փաստացի հեղաշրջում։ Վերջին օրերի իմ հոգսը դա էր։ Բայց հիմա անցանք, դրան դեռ կանդրադառնանք, այսօր չլինի իշխանապողություն, վաղը կլինի, վաղը չլինի, մյուս օրը կլինի, ու էլի եմ կրկնում, իշխանություն չպիտի գան այն ուժերը, որոնք էս ամեն ինչի ուղակի պատասխանատուն են Նիկոլ Փաշինյանի և գործող իշխանության հետ միասին։ Բայց այսօր Արցախում լուրջ դրություն է, շատ լուրջ դրություն է։ Եվ շոկի մեջ չեմ կարծում, թե մարդիկ կարան ողջախոհ, ողջամիտ որոշումներ կայացնեն, թեև կարա տենց էլ լինի, բայց համենայն դեպս մեծամասնությունը ի վիճակի չի լինելու որոշումներ կայացնելու։ Եվ ինչ կա անելու հիմա Արցախում և Հայաստանի Հանրապետությունում։ Արցախցիները թե իրանց պաշտոնական իշխանություններով ընտրված, նշանակված արդեն կապ չունի, թե քաղաքական ակտիվով Ռուսաստանի առաջ պետք է դնեն հետևյալ պայմանը. Կամ հենց հիմա Ռուսաստանը հասնում է նրան, որ Ադրբեջանը ճանաչում է Լեռնային Ղարաբաղը որպես ինքնավար մարզ Ադրբեջանի կազմում, բայց որպես ինքնավար մարզ, եթե ոչ ինքնավար հանրապետություն,
Ադրբեջանի կազմում։ Եվ ապահովում է լղիմ տարածքի առնվազն նախկին լղիմ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարտ սովետական միության կազմում, սովետական Ադրբեջանի կազմում։ Լղիմ տարածքում անվտանգություն, իրավունքներ Արցախահայության համար։ Ուշադիր այդ պահանջը։ Հա, թող լինի Ադրբեջանի կազմում, բայց քաղաքական միավոր, ինքնավար մարզ կամ ինքնավար հանրապետություն։ Եվ նախկին ամբողջ լղիմ տարածքով, Հադրութով, Շուշիով, մնացածով, ամեն ինչով, ոնց որ եղել է առաջ։ Կամ Հայաստանը ապահովում է այն մարդկանց էվակուացիան դեպի Հայաստան, դեպի օրինակ Սյունիքի մարզ, այն մարդկանց էվակուացիան, ովքեր չեն ուզում շարունակել մնալ Արցախում։ Ռուսաստանը հիմա փակել է միջանցքը, թույլ չի տալու, 100 անգամ ասել եմ Բեռլինի պատի օրինակը, Լաչինի միջանցքը փակվելուց սկսած ասել եմ, որ դա Բեռլինի պատա, Արցախահայության առաջ կառուցած։ Ինչպես Ռուսաստանը սովետները ժամանակին Բեռլինի պատը կառուցեցին, որպեսզի արևելյան Բեռլինից, արևելյան Գերմանիայից մարդիկ դեպի արևմտյան Գերմանիա չգնան, որտեղ դատարկվելու էր Գերմանիան, մարդիկ գնալու էին ամերիկացիների հսկողության տակ գտնվող Բեռլին և Գերմանիա։ Ինչպես Բեռլինի պատը փակեցին կասեցնելու համար այդ հոսքը, այնպես էլ Լաչինի միջանցքը արգելա փակեցին, մի շարք պատճառներ կար, մի շարք, թուրքերին էլ է դա ձեռնտու և այլն, բայց ռուստերին դա պետք էր, որպեսզի Արցախում հայություն մնա, ում իրանք պետքա փրկեն, այդ փրկելով էլ մահանա ունենան խաղաղապահ պահելու Արցախում կամ Ադրբեջանում, իրանց բանակը, իրանց սապոկը, իրանց զորքերը ընդ պահելու համար։ Հիմա էլ փակելու են, չեն թողնելու, որպեսզի հայությունը ընդեղից դուրս գա, որպեսզի իրանք մնան ու փրկեն, առիթը լինի ինչ-որ մեկին փրկելու, տվյալ դեպքում Արցախահայությանը։ Թույլ են տալի հերետակոծություն, ռմբակոծություն, ագրեսիա, հարյուրավոր զոհեր, իդեպ էլի եմ կրկնում, ես զոհերի թիվը հլը չգիտեմ, որտեղ մենակ Ջերմուկի մարտերում մեկ օրվա ընթացքում մենք 200 զոհ տվեցինք, ավել 200-ից։ Հիմա Արցախի ամբողջ ճակատով պատերազմ է գնացել, ես զոհերի թիվը չգիտեմ, չգիտեմ իրականում ինչ թիվ է այդ զոհերը, այդքանը ռուսները թույլ տվեցին, որ հետո փրկեն, հետո մեծ-մեծ իրանց քաղաքական և լրատվական պորնիկներով հայտարարեն, թե խաղաղապահները հարց են լուծել։ Լավ, կոնկրետ անելիքները ժողովուրդ, այս պահին հիմա ռուսների առաջ այդ պայմանը դրվում է, կամ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում ունենում է քաղաքական սուբյեկտայնություն ու երաշխավորվում է, հենց այսօր Հադրութով, Մադրութով բացում են, հենց այսօր, հենց վաղը, ծայրից ծայր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարդ ելը Շահումյան Գետաշեն, չեմ ասում, կամ հենց այսօր ռուսները դա անում են, կամ արցախցիները դուրս են գալի Հայաստան, դեպի Հայաստան, դուրս են գալի Արցախից, դե տերամ ռուսը ում ա մնալու ընդ է փրկի, տեսնեմ ռուսը մնալու ա ում պաշտպանի, ում իրավունքները ապահովի, այդ մարդիկ իրավունք ունեն ապրելու իրենց սեփական երկրում, խաղաղության մեջ երեխա դաստիարակելու, երեխա մեծացնելու։ Այդ մարդիկ ՀՀ քաղաքացիներ են, ՀՀ անձնագրերով են, այդ ՀՀ անձնագրերը Հայաստանում 1000% վավերական են, և Հայաստանի իշխանությունները լավն են, վատն են, այսօր իրանք են ղեկին, Հայաստանի իշխանությունները, այ մենք այսօր ոչ թե հրապարակներում պետք է պահանջենք Նիկոլի հրաժարական, բան չի լինելու այդ հրաժարական, այ ընկեր, ինչի եք գյոլում տռում, ինչի եք հավայի մուտիտներ անում, դուք չկաք այդքան, որ իշխանություն վերցեք, դուք մենակ կարաք ռազմական հեղաշրջումով իշխանություն վերցեք, այն էլ ոնց որ թե ձեր խելքի բանը չի, դուք չկաք այդքան, որ Նիկոլից իշխանություն վերցրեք, հավայի հրաժարական մի պահանջեք, ոչ մի ուժ,
Մի պահանջեք, չլնող բանա։ Պահանջ կա, ՀՀ իշխանություններից պետք է պահանջել էվակուացնել մեր հայրենակիցներին, ՀՀ քաղաքացիներին Արցախից։ Մարդկա ասում է ձեր խոսելն ավելորդ է, ալելորդ է իմ խոսելը, հենց հիմա անջատի։ Խնդրում եմ, ով գտնում է, որ իմ խոսելը հենց հիմա ավելորդ է, անջատեք, էլ մի հետևեք, դες ոչ ոք չի ստիպում։ Ես ես եթերն անում եմ այն մարդկանց համար, ում հետաքրքիր է իմ կարծիքը, ում հետաքրքիր է իմ խոսքը, ում հետաքրքիր է իմ վերլուծությունն, իմ գաղափարն ու իմ առաջարկները։ Եվ ես համոզված եմ, հենց հիմա Արցախում լիքը մարդ կիսում է այս տեսակետն ու կարծիքը։ Լիքը մարդ։ Իրանք կապ չունեն, իրանք ինտերնետ չունեն, իրանք հեռախոս չունեն, չեն կարա լսեն։ Համարեք, ես արտահայտում եմ այդ մարդկանց կարծիքը, 10 հոգի են, 100 հոգի են, 1000 հոգի են այդ մարդկանց կարծիքը։ Վերջ, ռուսների պահանջը, 1-2 օրվա մեջ պետք է պարզ լինի, բավարարվում է, թե չէ ռուսներին առաջ դրած պահանջը։ Ինքնավար մարս, քաղաքական կարգավիճակ կամ ինքնավար հանրապետություն, ինչի ինքնավար հանրապետություն, որտեղ սովետական միության կազմում, երբ որ գերիշխան էր Մոսկվան, երբ որ Կրեմլն էր գերիշխան, այդ դեպքում ինքնավար մարզը կարելի էր ուտել, բայց երբ որ գերիշխան է Բաքուն, այդ դեպքում պիտի Բաքվի ստատուսը բարձրանում է, հասնում է Կրեմլի աստիճան, ինքնավար մարզի ստատուսն էլ պետք է բարձրանա, հաստի ինքնավար հանրապետության աստիճան։ Թող լինի Ադրբեջանի կազմում, թող լինի ադրբեջանական դրոշը, բայց կողքը պիտի լինի այդ ինքնավար հանրապետության դրոշը։ Ես էսպես եմ կարծում։ Եվ եթե 1-2 օրվա մեջ սա ոչ թե երաշխիքներ, որ սենց կլնի, հետո սենց կլնի, հետո ուշա լինելու, դրա համար վերնագրել եմ հիմա կամ երբեք, հետո ուշա լինելու, Զալոժնիկի տեղ պահելու են, չեն թողելու դուրս գան, չեն թողելու Արցախը դատարկվի, այս ստրեսը, այս շոկը անցավ, պայմաններ կստեղծեն, ձևակերպումներ կտան, այնպես որ ես սա եմ ճիշտ գտնում, ու սա այն իմ ասած բանկրոտ տարբերակն է, բայց կրկնում եմ, նույնիսկ բանկրոտ տարբերակը կարելի է խաղարկել, նույնիսկ բանկրոտ տարբերակը կարելի է աշխատացնել հոգուտ մեր շահերի։ Այսինքն նվազագույնը պոկելու, չարիքներից փոքրագույնը ընտրելու հնարավորությունը կա հենց հիմա։ Եվ Արցախում համոզված եմ լիքը մարդ իշխանավորներից, հա, նրանք կապ ունեն, նրանք ինտերնետ ունեն, լրատվամիջոցներ, լրագրողներ, նրանք ինտերնետ ունեն։ Հենց հիմա ձևակերպեք էսի դրեք ռուսի դեմը, կամ անում ես, կամ գնում ենք, որոշեցիք, որ գնում եք, ես չեմ դա հորդորում ձեզ, բայց որոշեցիք, որ գնում եք, այդ վճիրը կայացվեց, վերջ Հայաստանի իշխանությունները պարտավոր են ընդունել, պարտավոր են ընդունել Արցախահայությունը, դա ՀՀ քաղաքացիների անձնագրով ՀՀ քաղաքացիներ են։ Ապահովել էվակուացիա, վերաբնակեցնել առնվազն Սյունիքը, առնվազն Սյունիքը վերաբնակեցնել, հզորացնել Սյունիքը, հզորացնել Մեղրին, տնտեսական շարժ ստեղծել, դեմոգրաֆիական հարց լուծել ու սեփական քաղաքացիների ճակատագրի առաջ պատասխանատվություն կրել։ Եթե ՀՀ իշխանությունները չեն կարող այդ պատասխանատվությունը կրել Լեռնային Ղարաբաղի տարածքում, որտեղ ռուսների պատասխանատվության տիրույթ է և ինչ որ չափով հեսա դառնում է արդեն Բաքվի պատասխանատվության տիրույթ, ՀՀ սահմաններում 100%-ով Հայաստանի Հանրապետությունն ու ՀՀ իշխանությունները պարտավոր են այդ մարդկանց կյանքի անվտանգության համար, բարեկեցի կյանքի և երջանկության համար պատասխանատվություն կրել։ Վերջ ես երկու քայլը, 1-2 օրում իրականացնելու քայլեր, 1-2 օրում հուսամ Արցախում ապացիան, անգործությունը,
Ստուպրը, բժշկական լեզվով ստուպրը կոչվում, այդ ստուպրը, թարգմանեք, տեսեք այդ ինչա նշանակում, ստուպրը, ստուպորը, այդքան չի լինի, որ գոնը էլիտան ոչինչ չանի, բլնգյած շվարած նայի թե ոնց են իրան ջնջում, կգան արցախցիները ստեղ, ձեր ցավն էլ տանեմ, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացուց պետք է լավ ապրեք դուք ստեղ։ Հայաստանցի ստեղ տուն տեղ ունեցողից յուրաքանչյուրից պետք է ավելի լավ ապրեք դուք ստեղ։ Գլխներիս վրա տեղ ունեք, գլխներիս վրա կընդունենք։ Բայց մինչև այդ մի քայլն արեք ռուսի դեմ։ Այդ մի քայլն արեք, այդ մի պահանջը դրեք, 1-2 օրում այդ հարցը լուծեք։ Չէ, դուրս է գալի, տենամ ինչ խաղապահա պահում ընդ է։ Ու, եթե Ռուսաստան իրա խաղապահի խաթր, կգնա ընդառաջ, լավ, չի գնա ընդառաջ, մեր տները, մեր ընտանիքները, մեր ունեցվածքը ձեր համար բաց են, տարեկան 400 միլիոն դոլար, Հայաստանը տալիս էր Արցախին, դա ամեն ընտանիքի համար 20,000 դոլարից ավել փող անում տարեկան, ամեն տարի 20,000 դոլար, 20,000 դոլարից ավել Հայաստանի Հանրապետությունը թոշակի պես, որ տա Արցախցուն, փախստական, ով կգա Հայաստան, Հայաստանի Հանրապետություն, այդ մարդիկ 5 տարվա մեջ տուն տեղել կլնեն, ավտոմեքենա, ունեցվածք, բիզնես, աշխատանք, հացի, ճար անելու հնարավորություն էլ կունենան, ամեն ինչ էլ կունենան, 5 տարում, ես իմեն հին ասած բանգրոտ սցենարն է, ես կան բան, Հայաստանը անելիք ունի, 1-2 օր, պայթի տրակի 1-2 օր, ինքնավար Հանրապետության կամ ինքնավար մարզի հարցը լուծվեց, լուծվեց, կարգավիճակի հարցը լուծվեց, լուծվեց, չլուծվեց, վերջ, Ինչքան ցանկացող կա, ամեն ինչ անում եք, որ միջանցքը բացվի, ինչքան ցանկացող կա, բերում եք Հայաստան։ Այդ նույն այդ քաղաքական մակրոն, մուկրոն, այդ ամբողջով, այդ ամբողջ դիսկացեկայով, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ, բան, այդ սաղով անում եք, որ այդ ժողովրդին բերեք Հայաստան։ Վերջ, այդ ժողովուրդը մի մարդու պես գալի Շուշիի բերան, Լաչինի Միջանցքի բերան կանգնում է, ասում է եթում ենք ու վերջ, ոչ թե ռուսական բան, այրոպորտ, ռուսական բազա, եթե ուզում են գան Հայաստան, գալի կանգնում են Լաչինի Միջանցքի դեմը, ասում են եթում ենք, ոտով է լլի եթում ենք, վսյո, ոտքով կայլելով գալիս են Հայաստան, ես ձեր ցավը տանեմ, ես քաղաքական, ես քաղաքական պորնկության, ես քաղաքական խաղերի վլաստ վերցելու, վլաստ, որ մի քիչ է գրպեն, չրպեն, որ իրանց բիզնեսները մի քիչ էլ ընդլայնեն, արա բիզնես էիք ուզում, գնայիք Ռուսաստան, Ամերիկա, Ավստրալիա, անծայրածիր երկներ, գնայիք բիզնես անեիք, ես մի բուր հողի մեջ, ես մի բուր արյան մեջ ինչ եք ուզում, արա, ինչ եք ուզում, այն մուտի լովշիկներ, բաժակաճառային հայրենասերներ, թամադաների մակարդակի երկիր կառավարողներ, սեղան կառավարելու մակարդակի երկիր կառավարողներ, ինչ եք ուզում, Արցախցիներ ջան, 1-2 օր էլ դիմացեք, հետո մի մարդու պես ոտով հլում գալիս եք, մի մարդու պես, ով ուզում է մնա թող մնա, կներեք ես չէ, որ պետք խորհուրդ տամ, բայց ես եմ, որ պետք ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը, ՀՀ քաղաքացին, պարտավորա գլխի վրա ընդունի, պարտավոր է այդ վերքերը պերևյաս կանի ու այդ վերքերը բուժի, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։